Բարև ձեզ։ Ներողություն, դուք միացել եք այս ակցիային։ Կխնդրեմ երկու խոսքով մեկնաբանել։ Ես նախ ձեզ առողջություն եմ մաղթում։ Հիշեք, որ այս կուսակցությունը ռազմականացված կուսակցություն է։ Կուսակցության ղեկավարը, բանը, ստեղծողը, բոլորը զինվորականներ են։ Այդ մեկ։ Երկրորդը, ձեզ հիմա նես բան կասեմ, ձեզ դուր չի գալու։ Իրականում ես չեմ եկել ստեղ, որ Արշակ Կարապետյանին բերեմ իշխանության։ Ժամանակին ինքը եղել է իմ հրամանատարը զինված ուժերի կազմում։ Բայց հիմա լսեք, հիմա ես եկել եմ ստեղ, որովհետև այս կուսակցությունն է, թե ով, իմ համար всё равно ով կլինի, հականիկոլական любой ցույց ես մասնակցելու եմ, հականիկոլական, հակաազգային любой բան, որը որ որևէ ժողովուրդ, որևէ մարդ, 5 հոգի եղան, ես ընդդեմ ելնելու։ Հակաազգային ովքեր եղան, որոնք մեր պետության ուզում են վնասեն եւ ելնելու է այսենց ակցիաներ, ես ընդդեմ ելնելու, ես ցուցարար չեմ, ես կուսակցական չեմ, ես քաղաքականության մեջ չեմ մտնում։ Ես ձեզ ասեմ, Եռագույնը, մեր Եռագույնի խնդիրն է այսօր, ոչ թե ձեր կուսակցական դրոշը, ես դրա համար այստեղ եմ։ Մենք, այո, այո, մենք պետքա, մենք պետքա, մենք պետքա, մենք պետքա իրականում ռազմականացված մենք պետքա ռազմականացված ղեկավարներ ունենանք, մեր պետությունը պետքա ղեկավարի այնպիսի անձ, ով հասկանում է ինչա զինվորականը։ Նա պետքա լինի սպա, նա պետքա լինի հրամանատար, նա պետքա լինի կռվող մարդ, որ հասկանա, նա պետք է ունենա կրթություն։ Սա մեր պետությունն է։